Աստված օգնական սրբազան, երկար տարիների պատիվ ունեմ ճանաչելու սրբազանին, ծանոթացել եմ Կանադայում եւ համակներով այնտեղի։ Եվ սրբազանի շարժման առաջի օրվանից միացել եմ եւ ֆիզիկապես եւ իմ ամբողջ շրջապատին կոչ եմ արել միանալ։ Ես ինձ ճանաչողները գիտեն, ես երաժշտության մեջ խրված, կյանքը երաժշտության մեջ պատկերացնող մարդ եմ, բայց կյանքում առաջի անգամ պետք է քաղաքական խոսք ասեմ։ Եթե ինչ-որ վրիպում լինի, խնդրում եմ ներողամիտ լինեք։ Սրբազան, այդ դուք սա հրճակել եք ճշմարտության շարժում, եւ ճշմարտությունը պետք է հաղթի այդ խավարին։ Մենք ընկերներով, մի քանի ընկերներով արվեստագետ կոչ ենք անում, որպեսզի դուք, քանի որ հոգևորական եք եւ կաշկադված չեք որևէ կապանքներով, աֆիլիացված չեք ոչ մի կուսակցության հետ, դուք բացահայտեք վերջապես այն ճշմարտությունը, որը այն իրողությունը, ինչ որ եղել է 2018 թվականին։ Ես նկատի ունեմ, մեր ժողովրդի հետ կատարվել է մեծ ողբերգություն եւ մանրամասները թաքցվում են։ Դա իրականում ոչ ձեր անելիքն է, ոչ կոմպոզիտորի անելիք է, ոչ մշակույթային գործի, դա պետք է անեն ընդդիմադիր պատգամավորները, բայց իրենք կաշկանդված են։ Բացահայտեք ինչ է եղել 18 թվականին, ով է իրականում Նիկոլ Փաշինյանը, ովքեր են իրեն բերել, ինչ նպատակով, եւ ես համոզված եմ, որ այդ մութը, երբ որ այդ լույսը բացվի, դրանից հետո ձեզ կմիանան 100 հազարավոր մարդիկ, որոնք որ մոլորության մեջ են հիմա։ Շնորհակալություն։ Ողջույն սիրելի ներկաներ, Աստված օգնական սրբազան, սիրո Աստված Պապա։ Ժիրայր ջան, ամեն ինչ գիտեի, բայց որ ԱԱՑ-ից էլ որոշակի գործառույթներ ունեմ, այդ մեկը չգիտեի։ Գործակալը գիտեի, 1001 մարդու մարդ լինելը գիտեի, էլ ինչ կար։ Նա թմրանյութերի տիրակալ լինելը գիտեի, միլիոնավոր դոլարները ստանալը գիտեի, անառակության գագաթին գտնվելը գիտեի, բայց որ ԱԱՑ-ը, այդ մեկը չգիտեի, էդ էլ այսօր հայտնվեց։